Մեր երկրին անհրաժեշտ է երաշխավորած խաղաղություն, որ պատերազմի դռները մեր ժողովուրդը փակի։ Բարգավաճ Հայաստան կուսակցություն։ Որդու նահատակությունից 10 տարի անց մահացել է ապրիլյան քառօրյա պատերազմի նահատակ Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի մայրը։ Վերջին շրջանում Արցախի հերոսի մայրն առողջական խնդիրներ է ունեցել, վերջինս 52 տարեկան էր։ Star News-ը իր ցավակցությունն է ուղղում նրա ընտանիքի անդամներին եւ հարազատներին։ Իսկ մենք հավելենք, որ Արցախ-ադրբեջանական շփման գծում ծավալած թեժ մարտերից հետո ապրիլյան պատերազմի Արցախի հերոսների ցանկում ավելացավ ևս մեկ անուն՝ բոլորից ամենաերիտասարդը։ 19-ամյա Ռոբերտ Աբաջյանն առաջինն է, ով լինելով կրտսեր սերժանտ, բարձրագույն կոչման արժանացավ։ Նա ԼՂՀ նախագահի հրամանագրով հետմահու արժանացավ Արցախի հերոսի կոչման և պարգևատրվեց ոսկե արծիվ շքանշանով։ Ռոբերտի բացառիկ հերոսությունը անտարբեր չթողեց և ոչ մեկին։ Ապրիլյան պատերազմից հետո նրան ճանաչեցին որպես հերոս, իսկ հարազատներ, ընկերների համար, բացի հերոս լինելուց, մնաց բարի, հումորով, բոլորին հասնող կյաժը։ Ռոբերտի ծնողները պատմել են, որ նա շարունակ շտապում էր. կյանքում հնարավորինս շատ բան հասցնել։ Ծնողների խոսքերով որդին ընկերասեր էր, սիրում էր բոլորի հետ կապ պահպանել, բոլորի հետ էլ շփվում էր։ Նման մարդ չկար, ում հետ 15-20 րոպե շփվեր ու հետագայում նրա հետ ընկերություն չանեին։ Տղաս 5 տարեկանից մինչև 80 տարեկան ընկերներ ուներ, ասում է Ռոբերտի հայրը՝ Ալեքսանդր Աբաջյանը։ Երևանի Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանի համար 147 հիմնական դպրոցը անվանակոչվել է Արցախի հերոս Ռոբերտ Աբաջյանի անվամբ։ 2023-ից 2011 թվականներին Ռոբերտը սովորել է հենց այդ դպրոցում։ Արցախի Քաշաթաղի շրջանի Հերիկ գյուղի դպրոցը ևս անվանակոչվել է ապրիլյան պատերազմի հերոսի անունով։ Հերոսի անունն են կրում Հայաստանում բազմաթիվ դասասենյակներ, հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի լսարան ու գրադարան։ 2016 թվականի ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը վերջին գիշերը եղավ այդ հայորդիների համար։ Այդ գիշեր Արցախա-ադրբեջանական շփման գծի ողջ երկայնքով Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները լայնամասշտաբ հարձակման են անցնում։ Արցախի հանրապետության հյուսիս-արևելյան ուղղությամբ տեղակայված հենակետային դիրքերը հրետանակոծելուց հետո ադրբեջանական ստորաբաժանումներն անցնում են գրոհի։ Շուրջ 300 հոգուց բաղկացած խմբերը տանկերի աջակցությամբ փորձ են կատարում գրավելու հայկական դիրքերը։ Հակառակորդի ձեռնարկած հարձակմանն առաջին մարտը իրենց վրա վերցրին Վաշտի հրամանատար կապիտան Արմենակ Ուրֆանյանն ու 6 զինծառայողներից բաղկացած դասակը։ Ուրֆանյանին և իր անձնակազմին հաջողվեց 2 անգամ ետ մղել հակառակորդին։ Երբ հասկացավ, որ այլևս դիմադրելը անհնար է, քանակով ու ռազմական տեխնիկայով զինված թշնամուն, կրակը վերցնելով իր վրա, զինվորներին հետ նահանջելու հրաման տվեց։ Առաջին անգամ զինվորները չլսեցին հրամանատարին։ Անհավասար պայքարը շարունակվում էր։ Քյարամ Սլոյանը, Ռոբերտ Աբաջյանը, Անդրանիկ Զոհրաբյանը զոհվեցին իրենց հրամանատարի հետ միասին, իսկ մյուսները վիրավորվեցին։ Ուրֆանյանի զոհվելուց հետո ոտքի վիրավորում ստացած Ռոբերտ Աբաջյանը հրամանատարությունը վերցրել է իր վրա և պատնեշի վրայից շարունակել մարտը։ Նկատելով, որ խրամատում վերջանում է զինամթերքը, զինվորներին ուղարկել է փամփուշտ բերելու։ Այդ ընթացքում հակառակորդին հաջողվում է թափանցել դիրք։ Աբաջյանը կողքին մնացած միակ ծառայեկցի, վիրավորում ստացած գնդացրորդ Անդրանիկ Զոհրաբյանի հետ համառ դիմակայությամբ նահանջում են դեպի դիրքային կացարան։ Արյունահոսությունից մահանում է Զոհրաբյանը։ Մարտական խորշում դիրքավորվելով Ռոբերտ Աբաջյանը մինչև վերջին փամփուշտը շարունակում է միայնակ կռվել թշնամու մեծաթիվ ուժերի դեմ։ Միևնույն ժամանակ կապ հաստատելով գումարտակի հրամանատարի հետ և վերջինիս կարևոր տեղեկություններ հաղորդելով դիրքում կատարվող դեպքերի մասին, նկատելով իրեն մոտեցող թշնամուն, Աբաջյանը հանում է իր մոտ մնացած վերջին նռնակը և, տեսնելով իրեն մոտեցող հակառակորդին, իր հետ միասին նռնակով պայթեցնում է հակառակորդի մի քանի զինվորի։ Այսքանն էինք պատրաստել այս տեսանյութի համար։ Առաջարկում ենք դիտել նաև Ռոբերտ Աբաջյանի հերոսական ընտանիքից լուսանկարներ։